հավի ապուխտից էիք հարցնում, համն ինչպես էր, արժի, չարժի փորձել, շատ համեղ է, թեթև է, արժի փորձել, պատրաստելն էլ խաղը բարեք, ժամանակի խնդիր է, մի քանի քայլերից է, 5 քայլից է բաղկացած ամբողջ պրոցեսը, փորձելու մի տեսանյութում, քանի որ արդեն նախապես պատրաստել եմ, այս ընթացքում ինչ էի անում, ինչ էի անում, չկայ չէ երևում, դրան էի նախապատրաստվում. Կատակ եմ անում, բայց իրոք պատրաստված է, ինչն է պետք, առաջին ամենա կարևորը էս գործում, միսը պետք է թարմ լինի, սառացված, հետեկած, միս պետք է չլինի, եթե օրգանական, Հայաստանում իսկվում է բոլոր մսեղենը օրգանական են, մեզ մոտ, եթե մեզ մոտ եք պատրաստում, անպայման վերցնում եք օրգանիկ տեսակի միսը, թարմ միսն էլ հավի միսը, թարմը որն է, հավին տեսակ, հետևից վազեցիք, բրնեցիք, վիզնոլորեցիք, մորթեցիք, փիդրահանարեցիք, դա ամենա թարմն է, եթե կարող եք, այդպես եմ խորուրդ տալիս, հիմա կրծքամը սով ենք պատրաստում, այստեղ արդեն վաճառում են, հենց կես կրծքամիս, այդ սիրուն չափաբաժին է լինում ու պատրաստելն էլ ավելի հարմար է, եթե այս ձևով վերցնեք, ինչ եմ արել, միսը վերցրել եմ, լվացել եմ սիրուն, հիմա յուղերից ազատելու եմ, յուղ, ջիլ, միլ, կրճիկ, մրճիկ, ինչ տեսնում եք, դենեք նետում, հիմա սա արագան եմ, երկրորդ քայլի մասին պատմեմ, տավարինն ենք անում, նույն ձևով առատ աղով փակում ենք, նույն պրոցեսնը, մի փոքր կարող եք ծակծկել, թե պետ առած ծակծկելու էլ 24 ժամ աղի մեջ է մնալու, ինքը աղը լավ վերցնելու է, ինքը այսինքն հավ է էլի, անշունչ առարկայա դառնում արդեն հավը կամաց չապին հարմար ամանայի վերցրել ու աղով փակում եմ, չվախենակ, իրեն ինչքան պետք է ու պաղկադիր չես ծակծկել եմ, հատկապես հավի դեպքում շատ լավ քաշում է աղը, միսը ավելի նուրպ է, տավարի նման պադոշ չէ, հիմա սա դնելու եմ մի կողմ, երկու քայլն եմ բաց թողել, բաց թողել, ինքան պարզ մի բանա, որ արդեն արել եմ նախապես, սա դնելու եմ սարնարան, 24 ժամ, մնաց, 24 ժամից լավ ջուր է բրնած լինելու, հանելու եմ, լվալու եմ, այդ աղից, ավելորդ աղից սարը ջրով լվանում եմ, ազատում եմ, անձերոցիկով պատատում, դնում եմ պրեսի տակ, կամ ծանր մի բանի տակ, այ հենց էսպես, մի օր մնալ, ասենք գիշերը դրեցի, առավոտյան արդեն պատրաստ է, ընթացքում մի հատ կնայեք, եթե շատ ջուր դուրս տված լինի, անձերոցիկը թրջված լինի, մի հատ կփոխեք, ես չեմ փոխել, որովհետև չեր թրջվել, լավ ցամաքեցրել էի լվանալուց հետո ու լավ պատատել էի հաստ, այսպիսի մի բան է ստացվելու, տափակ, չոր արդեն, աղը լավ պնդեցնում է միսը, այդպես է պետք է լինի չանհանգստանակ, ինչ ենք անում, առաջի քայլը, աղը արեցիք, երկրորդ քայլը, աղը լվացիք, դրեցիք պրեսի տակ, դա երկրորդն էր, երորդ քայլը, կախում ենք չորանալ, ինչով ենք կախում, ես այսպես եմ արել, այս շուղ եք ասում, ճուղ եք, ճուղ չէ, շուղ երևի, կամ այսպես կարող եք չորացնել, հենց այս սուր մասից էլ կախել եմ, գարաժում տեղ ունեմ, այսպես ճաղեր եմ, դրանց վրա եմ, այսպես հակցնում, երկու օրում չորանում է ինձ մոտ, լեզուս էլ հետն է չորանում, նշանակություն ունի, ինչ ջեր մաստիճանում եք չորացնում, այդպես, սա հիմա դնելու եմ, կախելու եմ չորանամ, ոնց եք ստուգում չորացել է, չի չորացել, արդեն ձերկ տալիս զգալու եք, որ չեք ուզում պապլիկ լինի, չէ, ոնց որ բրնելիս արդեն ձերկի մեջ ինքը չորա լինելու,
պատրաստողները հստակ եմ արդեն կիմանան երբեջոր, բայց ինձ մոտ երկու օրում լավ չոր վիճակում է արդեն։ Հիմա սա տանեմ, դնեմ թող չորանա, չորացածին բերը։ Ասեցի մի հատ ցույց տամ գույների տարբերությունը։ Ասենք սրանք չորացածներն են, ու որ ուշադիր լինեք, այս մասերն էլ հնարավոր է, որ եզրերը մի քիչ սպիտակ են, այդ աղնա չորացելա, սրանք արդեն չամանը կսելիս հեռացնում եմ սրանք։ Այսպեսի տեսք ա ունենալու, ու արդեն լավ այսպես չորա էլի, որ խփում ես սեղանին, սեղանը ձայն ա հանում։ Հիմա սա միակ դնեմ, կամ շարունակությունը պատմեմ։ Չենք անում, չամանա պատում ենք, գնում ենք էլի չորանումա։ Չամանն էլ էնքան հեշտ ա պատրաստել, միշտ աչկաչափով եմ պատրաստում։ Մեզ մոտ հենց այսպես վրան չաման ա գրված, ֆինագրիկ փաուդերն ա, կամ ground ֆինագրիկ, փոշին ա ֆինագրիկի, ինչ էին ասում, կհիշեմ անունը հայերեն, կամհար, կհիշեմ, ասել եք։ Ինչ է պետք, չամանի փոշին է պետք, քեմոն է պետք, սև պղպեղ են դնում, կարմիր պղպեղ, կծուն չէ, տակտեղ կամ կարմիր տակտեղ ու կծու, կարմիր տակտեղը, տակտեղը հենց կծուն է, չէ, պղպեղն է երևի պղպեղը, սխտորը, ըստամի, ես աղ չեմ դնում սրան, արդեն միսը այնքան լավ աղի է, իրարով որ անցնում են, արդեն աղը տեղն է գալիս, կան մարդիկ, որ ես չամանի հենց այս թանձրուկին աղել են ավելացնում, աղ կարող եք ավելացնել, եթե հետո հացին եք կսելու ուտելու եք, այդպես էլ կարող եք անել, բայց սրա վրա կսելիս աղ չեմ օգտագործում։ Մոտավոր չափը ասեմ, ամեն մի այս կես կրծքին երևի կես ճաշի գդալ այս փոշուց է, սա էլ այս փոշին ու կարմիր պղպեղը կծուն չէ, հավասար չափով եք դնում, ասեմ կես ճաշի գդալին, կես ճաշի գդալ, մեկը մեկին, դրան այդ չափն է կարևոր, իմանաք, սխտորը ես երևի կես խոշոր պճեղ կդնեմ, կամ մի հատ փոքր այսպիսի պճեղ, ամեն մի հատին, բնական է շատ մեծ չափաբաժնով է, պատրաստելուց մեծ պատրաստեք, լավ ուտվում գնում է, եթե շատ բույրը ուժեղ եք սիրում, ֆոտով եք սիրում սխտորի, մի քիչ ավել կդնեք, դա է պետք լինելու, այդքան բան, ու ջուր եմ դնելու, այնքան որ քսվող պարունակություն ունենա, բաղադրություն, հանգիստ կարողանաք ուծր տոմատի մածուկի նման մի բան է պատրաստում, մի քիչ ավելի ջրիկ, մի քիչ էլ գիտեք ինչ եմ դնում, պարտադիր չէ, չեն դնում ես կասեի, բայց համեղ ա ստացվում, կարմիր տակտեղի մածուկ եմ դնում, ասենք երևի կեսին կդնեմ մի թեյ գդալ կարմիր տակտեղի մածուկ, պարտադիր չէ, այդքան բան է պետք լինելու, հիմա ինչ եմ անելու, ինչ որ պատմում էի, սխտորը քերիչով մաներ քերելու եմ, կարող եք բլենդերի մեջ, էլեկտրական հարիչով, ես ամեն ինչը հավաքել, հարել, բայց իզուր հարիչ չեք ուզում կեղտոտել, մի անգամից մի բանի մեջ, հավաքում եք, խառնում եք, հիմա գդալներս էլ բերեմ, շարունակ, գդալը բերեցի, հիմա շարունակում եմ, տեսնեմ ինչ կստացվի, էլի աչկաչափով եմ անելու, երկու ճաշի գդալ անեմ, այս ամոթ է ասել, սրանից էլ չունեմ, վերջացել է, ինչ կա դնում եմ, ինչ կլինի, կլինի, կծուն, եթե կծու շատ եք սիրում, մենք այս ապուխտ ասածը լավ կծու ենք սիրում, ըստ մեր ճաշակի եմ դնում, դուք ըստ ձերի, մի շատ կծու, քեմոնը երևի էլի, ես կեսով չափը ասեմ, կեսին կդնեք մեկ երորդ թեյի գդալ, ասենք, աչկաչափով դնեմ, չնեղվեք, աչկաչափը միշտ օգնում այս գործում, դրեցի, հա, սև պղպեղն է նույնը, աչկաչափով, քառորդ թեյի գդալ, այդպես ասեմ, հիմա թիմա կխառնեմ չորերն իրարով, հետո ջուրը կլցնեմ, հետո էլ մի մեծ պճեղ սխտորի ես քանին բավական է, շատ էլ չեք ուզում, որ ուտելուց հետո արդեն ես չամանի բույրը շատ սուրա, սխտորն էլ մի կողմից պայթուցիկ սրություն ա ունենում,
Մենս վերը, ինչ ես վազվզում տպտպացնում։ Արկա ինչ ես ուզում տղես։ Մա ինչ ես վազվզում, ինչ կորացավում ես։ Այվ ալկանում։ Ջուր ուզում ես։ Երեխան ջուր չի ուզում, քիչ-քիչ կլցնեք, այսպես, խառնելով զգալու եք ձեզ ինչքան է պետք ջուր։ Ինչ ունեմ կդնեմ, էլ չունեմ, վերջ։ Իմի ջայլուց, այս նույն բանը հավը այսպես արեցի, պատրաստեցիք, եթե չաման չկա, չեք գտնում ոչ մի կերպ, չամանի հարցը լուրջ է, կարող եք աջիկայով, աջիկան մի քիչ տոմատի մածուկը իրար հետ խառնել ու սիրուն սրավրակսել մի օր թողնել, չորանա պատատել ցելոֆանով թաղանթով սննդային ու դնել սառնարան, էլի համեղ ա ստացվում։ Մասա էլ խառնեմ, սխտորը Հանկոկա։ Դե համբեր երկու ռոպե, հես ավեր չասնամ, ձերք ես մոքսեմ։ Բաղադրությունը ծույց չտղեցի, չէ։ Հասա մի հատ էլ խառնեմ, երևի արջել ջուր կավելացնեմ, հա։ Եսպիսի բան է ստացվում, այսինց։ Երևի հարիչով ավելի համասեր է ստացվում, բայց ես այնքան փոքր բաժինա սխտորն է լավ մանր քերելու եմ, բան չի լինի, հարիչը սխտորի դեպքում ա կարևոր, որ հատիկ-հատիկ չմնա սխտորը, բայց կարող եք ծեծիչով ծեծել սխտորը, ու լավ խառնում եք տրորելով, որ մեջ է գնդիկներ չմնա, կամ էլ արդեն ասեցի, հարիչով հանգիստ խառնում եք, քիչ-քիչ ջուրն ավելացնելով, բաղադրությունը ստուգելով։ Ոպս, այսպիսի բան է ստացվում, կան մարդիկ երևի են մյուս տեսակը պատրաստելիս էլ եմ ասել, որ լավ ջրիկ են սաբրնացնում մեծ քանակությամբ ու մի օր, երկու օր այդ մսերը թողնում են մեջը, հետո հանում կախում են, բայց ոչ մի տարբերություն չկա, սրա համը ու բույրը այնքան ուժեղ է, այդ անում են, որ իբր լավ միսը վերցնի, արդեն վրան կսում կախում եք, միսը ուրիշ տարբերակ չունի, լավ վերցնում է։ Հիմա ինչ եմ անելու, հենց այսպես մեջը կդնեք, հաստեք սիրում հաստ կկսեք, բարակ եք սիրում բարակ կկսեք, չէ, սրանք պետք է հանեի, մոռացա, դուք չմոռանաք, իս սպիտակ չոր մասերը կհանեք, բերեք հանեմ, հա, հանեմ, որ հետո ինձ չմեղադրեմ, ես ինչ արեցի, պատմությունը, հավով ապուխտի պատմությունը դայա։ Սա ուտել չի լինի շատ պինդա։ Լավա։ Հիմա սիրուն կկսեմ ու կտանեմ կկախեմ։ Մի լավ կկսեք, եթե հաստեք սիրում ասեցի չէ, ըստ ձեր նախասիրության, հիմա սրանք էլ անեմ, վերջացնեմ ու բերեմ արդեն պատրաստը, պատրաստը շատ էի պատրաստել, իհարկե կերել ենք, կարող եք են կերիքներից կա չէ, հատուկ երկաթից, դրանցից կարող եք վերցնել, դրանցով կախել է տակ, կամ էլ հենց անցքը անել ու թել անցկացնել հատուկ են ամուր թելերից, որ ձևը, որ ձեզ ավելի հարմար է, համարյա վերջացնում եմ, այսինց արագ ապուխտ է ստացվում։ Աչուկա չապ ունեմ, աշխարը չունի, այսօր աչուկա չապս լավ էր, ես էլ եսպես, սիրուն կհարթեցնեք, չշտապեք, ինձ նման չշտապեք, հիմա սիրուն կտանեմ, կդնեմ, թող չորանա, ասա էլ
Էլի լավ կլինի ինչ որ մութ տեղում չորացնեք, շատ շոգ չլինի, շատ տաք չլինի, թե սրա չորանալը, թե առանց կսացի չորանալը, ինչքան ասենք ինձ նկուղային հարկ լինի, չգիտեմ, ինչ ով տանը ինչ մութ ու ցուրտ տեղ ունի, այդ տեղը կչորացնեք, սա տանեմ կախեմ, չորացրածը բերեմ, կտրեմ համը տեսնեմ, ես էր հեքիաթը, սկով լավ չեմ հարթեցրել, լացին կպանիրը, հավասարեցնեմ, տեսքի բերեմ, բայց բանել չիրի, ես շատ հաստ կսված չեմ սիրում չամանը, երեխեքը մեկ-մեկ հանում են, հետո են ուտում, կարևորը համը կպնի, սրանք էլ արդեն չորացրացն են, չորացածը ավելի ճիշտ, նանք սրա համն էլ տեսնենք, ես էր պատմությունը, վերջ, դարոգա, Սերեն սկսեցի խոսը, վսյո, կանեց վիլմա, նաքեր սիրում մաքրեմ, հավաքեմ, սա էլ երկոր չորացավ, երկոր միսը չորացավ, երկոր էլ վրան չամանը կսաց չորացավ, կտեսնեք, եթե ձերք եք տալիս հելը թացա, ուրեմը թողնում եք մի քիչ էլ չորանա։ Ինձ մոտ չորը, եթե հանկարծ մորացել եք, մարդ եք, մտքով եք ընկել, այդ հոտն էլ չեք զգացել ոչ մի ձևի շատ սուր հոտ ունի, զգուշացնում հեռու տեղ կկախեք։ Եթե չափից դուրս չորացավ, ճակճկեց, այս թաղանթները կա, սննդային թաղանթները, սրանցով սիրուն կպատատեք, կդնեք սառնարան, հետ կգա, մի քիչ խոնավանում ա, փափկում ա։ Այդ էլ այդպես, ուրիշ բան ունեի ասելու, մանրամասն քայլերը կգրեմ, բլոգում կգրեմ, հերթականությունը, չափերը, որ ինչպես դուք արդեն ըստ այդ կես կրծքի, կես կրծքամսի լավ, այդ չափով կորոշեք, քանի հատ ունեք, այդ քան էլ չամանի չափը կբռնացնեք, հիմա տեսնենք, ու հատուկ կտրիչ եթե ունեք, այդ հատուկ կտրիչով բարակ կկտրատեք, եթե չունեք ինձպես սիրուն դանակով կկտրատեք։ Հիմա, չգիտեմ ով ինչ ախորժակ ունին, մեզ մոտ լավաշ պանիր, ավուղթ, լոլիկ, հեսա կանաչին էլ կլվանամ, այդ ախորժակից ունենք։ Դրա համար, հիմա ձեզ մի պահ ցույց եմ տալու տեսքը, միսը ավելի ճերմակ գույն ունի, որ ձվածեղ եմ պատրաստում ավելի ա ճերմակուն սպիտակում, դե հավի կրծքամիսը, բնականա, այս տեսակ սիրուն թափանցիկ, ավելի նուրբ ա իմ կարծիքով գույնը, ու մեկ էլ ինձ ասեք, եթե գիտեք, բացի ներկից, սննդային ներկից, ուրիշ ինչով են կարմրացնում, ասենք խանութներինը տեսել եք չէ չամանը վրան լավ կարմիր գույն ունի, եթե ներկ չի ուրիշ ինչ կարելի ա դնել, սիրուն տեսքա, այդ կարմիրը շատ գեղեցիկա, հիմա միատ սենց եք համը տեսնում, նույն բաննա, սա ավելի էժանա նստում ուղակի, հավի կրծքամիսն ավելի էժանա, ու համեղ ավելի թեթևը հավի միսը, ինչ լավ նա, ու հիմա երկրորդը արդեն սիրուն լավաշի մեջ եք դնում, տնավարի, հայավարի, սիրուն պատատում եք, ու սիրուն կծում ծանում, լավ նա, ռեզինի պես չի կծվում, բայց իսկական ապուղթն էլ պետք ռեզինի պես չկծվի, եթե ճիշտ մասով եք պատրաստում, տավարի, թապկամսով, ես կան բաժող ուրջան, մանրամասն քայլերը կգրեմ, չապերը կգրեմ, հարցեր լինեն չամաչեք, ասեք, ես էր, ապրեք որ լիտեցիք, հանդիպել ենք, շուտով, լոլի կչեք սիրում կծել ուտել, վերջ ինչ համում է լոլիկով, իմանա, որ երբ ուսերից, բարդու շողունք